Ողջունում եմ բոլորին իմ ալիքում, ժողովուրդ ջան, այսօր շատ վատ լուրով եմ եկել եմ մարդկանց համար, ով իմ հետ մասնակցում էր Allianz Trading կայքում, կայքը փակվելա, իրենք միանգամից իրենց չաթում, ցենց պրямо գրեցին, որ կայքը չի վճարում, սկամա։ Երեկվանից իմ թիմակիցներից մի քանի օքի ինձ գրեցին պրոբլեմների մասին, երեկ եղավ այդպես առաջի պրոբլեմները եւ շատ շատերը չէին կարողանում արդեն գումար կանխիկացնել, այդ թվում եւ ես, ու այդպես կայքը ուղղակի փակվավ, ասենց ասած, դեռ օֆիցիալ ասենց սիլկով չի փակվել, իրանք դեռ աշխատում են յանի, բայց Telegram-ում արդեն գրելցինք եւ ես էլ իմ հերթին շուշուտ գրեցի, որպեսզի էլ թիմակիցներս ներդրում չանեն։ Չգիտեմ, խիս հենց եղավ, բնականաբար մի օր պետք է փակվեր, ցանկացած կայք կապված գումարների հետ փակվում է, այսի առաջի դեպքը չի, ինձ որ շատ տենց մի դատեք այդ ամեն ինչին, սենց էլ է լինում, ես ինքս կորցրել եմ գումար, բայց տենց էլ է լինում, ամենակարևորը փորձելն է, օպիտ ձեռք բերելն է, ես էլ դա իմ հերթին անում եմ։ Շարժում եմ միշտ առաջ, ես չեմ նայում, որ կորցեցինք, վերջ պետք է փակենք ամեն ինչ ու տենց, չգիտեմ, գնանք մեր գործերին, ուրիշ գործ փնտրենք կամ չգիտեմ ինչ։ Եթե մտել եք այս սրա մեջ, այս ամեն ինչի մեջ, ապա դուք ինքներդ նախ առաջինը ձեր համար պիտի հասկանաք, ասենց մի բան, որ ամեն ինչ էլ մարդու համար է, ամեն ինչ էլ ստեղ լինում է, ոնց է շոկային տենց բաներ չկա էլ այս մեր իրական կյանքում, դրա համար չի տենց ուսահատվել կամ չգիտեմ ինչ։ Ուղղակի երբ որ դուք ներդրում եք կատարում, բնականաբար պետք է հաշվի առնեք, որ ցանկացած ժամանակ կարա կայքը փակվի, ես այս չի առաջի անգամ եմ ես բառերը ասում, ու ձեր համար էլ նորություն պետք չլինի։ Так, լավ լուրերից միայն այնն է, որ իմ թիմակիցների համար կա ապահովագրություն $250, որ ադմինիստրատորներն են ինձ տվել իմ թիմի համար, հենց այս դեպքի համար, ու այս դեպքերի համար ընդհանրապես։ Այսինքն հասցրել էի բոկեի, ասենց ասած, ադմինիստրատորներից, որպեսի ձեզ տրամադրեմ ինչ-որ միջապով գումար։ Так, այստեղ իմ մոտ ցած բլոկնոտում գրել եմ հենց նոր, ինչ պետք է ինձ ներկայացնեք, որպեսզի դուք կարողանաք ստանալ այդ ապահովագրությունից ինչ-որ միջապ։ Չեմ ասի, որ ձեր բոլոր կորցրած գումարները կարող եմ ես վերադարձնել, բայց մի ինչ-որ չափ հաստատ մինուս չեք եթա։ Так, եկեք ասեմ ինչ պետք է ուղարկեք, հա, նախ առաջինը, եթե դուք եղել եք իմ թիմից, գրանցվել եք իմ լինքով, ապահովագրությունից կարող եք օգտվել, ստանալու համար պետք է ուղարկել նամակ իմ mail-ին մինչև հունվարի 8-ը։ Ինչու մինչև հունվարի 8-ը, որովհետև իմ թիմակիցների շատերը արդեն հանգստանում են, դաժե շատերը տեղյակ չեն, որ կայքը չի վճարում, դրա համար ասենց մա երկար մի քիչ կտևի։ Ինչու ամսի 8-ը ես այդ նամակները կստանամ, կհավաքեմ այդ իմ mail-ի մեջ եւ մինչեւ հունվարի 10-ը կվճարվի բոլոր իմ թիմակիցներին։ Հավասար առ հավասար ես տոկոսներով կբաշխեմ եւ ես $250-ը այսքան կտամ այդ բոլորին։ Ասեմ, որ մոտավոր կատարվել է իմ թիմում $4000 ներդրում, դրա համար ինքներդ կարա քաշվեք, որ իրոք շատ մեծ կորուստներ նույնպես եղել են եւ դրանից այդ մեծ կորուստներից ելնելով էլ մի քիչ քիչ եմ հետ վերադարձնելու, կարող է նաեւ կոպեկներ տվա, բայց ինչ որ այա ավելի լավ կոպեկներ լինի, քան ոչ չլինի, ես տվում եմ, ես ինքս կորցրել եմ ու տենց էլ անում։ Դուք պետք է ուղարկեք ձեր լոգինը կայքում, ինչքան գումար եք ներդրել, ինչքան եք կանխիկացրել, սկրինշոթ, որտեղ երևում է ինչքան գումար եք ներդրել եւ ինչքան է կանխիկացրել, սկրինշոտը, այսինքն մտնում եք ձեր էջ, այնտեղ ինվեստիցիի բաժնում, ընդարկեք, եկեք նա դես մտնեմ իմ էջ,
investiții bajnum, stăhens încă tăvața. Dacă nu neng, aici ca ne duc screenshot e ca nu, aici ca ne. Vorbisi ele va duc ișcan ne redrume catrel, e ișcan e ca în hicat săl. Este. U, var cum e kinț. Uriș voci mina mag, uriș voci mina mag e ce am patas hanum. Ամենից ստեղ գրված է եւ նաեւ ձեր փայրաշվամանը պետք է ուղարկեք, ասես կոպի արեք, դրեք այնտեղ mail-ում եւ mail-ին նամակ գրելը ինձ նա բոլորը դել գիտեք, եթե չգիտեք, դա ձեր խնդիրն է ընդհանրապես, որովհետեւ ես իրոք ժամանակ չեմ ուզում կորցնեմ դրա վրա, որ մեկին բացատրեմ թե mail-ով ոնց են կատարում նամակ դից ուղարկել 21-րդ դարնա ինձ թվում է ինչը կապված է ինտերնետի հետ, այդ պրիմիտիվ բաները բոլորը պետք է իմանան։ Եվ երիտե վսյո, ես էի ուզում ասեի, դրանք պահեմ, որ բոլորը իմանանք, անպայման գրեք ձեր նամակները, որպեսզի կարողանանք ինչ-որ չափ գոնե հետ վերադարձնել ձեր ներդրած գումարներից։ Ուրիշ լիքը կայքը լինելու են, բնականաբար, ուղղակի նոր տարվա այս վրայա և մի քիչ բարդ է կայք գտնելը, բարդը որն է, բարդը ճիշտ կայք վերցնելը, թե չէ կայքերը շատ-շատ են, ու նոր տարվա խաղարկությունները այսքանով ասես միանգամից փակվում է այդ էջը, ցավոք սրտի ես ուզում էի շատ հետաքրքիր բաներ անել, նաև կար 10,000 ռուբլիանոց ինչ-որ մրցույթ էին կուզեք կազմակերպեին կապված հենց առնաս տրեյդինգի հետ, բայց չի ստացվի, ոչ մի մրցույթի մալիքում չի լինելու այս տարի, կներեք իհարկե, բայց նենց դասավորվեց, որ այլ չկա տրամադրություն ինչ-որ մրցույթ կատարելու։ Հաջողություն եմ աղթում բոլորիդ, մի ուսադվեք 2022 թիվը շատ հետաքրքիր ու կարևոր տարի պիտի լինի, նրամար եկեք լավ տրամադրվենք զուտ։ Դրում ենք լայքեր, գրում ենք կոմենտներ, ինչ էիք սպասում, ինչ էիք մտածում այս կայքի վերաբերյալ և ինչ կարակ ընդհանրապես առաջարկեք։ Նա ոչ թե այս կայքի վերաբերյալ, այլ օբշի, ինչ կարակ առաջարկեք, ինչ արժի անել, որպեսի բոլորիս համար լավ լինի։ Ես միշտ կապի եմ, հարցերի դեպքում կարակ գրեք ինձ, ուղղակի խնդրում մտածեք, նոր գրեք։ Հաջողություն եմ, աղթում բոլորիդ։